Նիկոլի իշխանությունները պէտք է անհապաղ ոչ միայն հեռացվեն, այլ նաեւ դատվեն, որովհետեւ մենք գործ ունենք պետական դավաճանության հետ, բայց դրա հետ մեկտեղ մենք պիտի հասկանանք, որ մենք ունենք այդ իբր ընդդիմության զանգվածը, որը որ իրականում ոչ մի բանով իրենցից չի տարբերվում եւ մեղավոր է այս առկա տգիտության մեջ եւս։ Երբ որ մենք հետ ենք նայում այս ամբողջին, մենք հասկանում ենք, որ ամբողջությամբ դիսկրեդիտացիայի ենթարկված քաղաքական դաշտ ունենք։ Ու սա ոչ պակաս մտահոգիչ է իրականում, քան դավաճան իշխանությունները։ Դեռ ավելին, այս ամբողջ խնդիրը նույնն է։ Ու շատ կարևոր է, որ մենք հասկանանք, նույնն է։ Եւ նախկինների պատճառով հնարավոր եղավ, որ Նիկոլի նման նույնիսկ մարդ բառ չենք կարող օգտագործել, կարողացավ գալ իշխանության։ Հենց այդ պատճառով, այդ սերմացած, սերմանված տգիտության պատճառով հնարավոր եղավ, որ ազգի տականքը, թափթփուկները դուրս եկան բեմ, քաղաքական դաշտը զբաղեցրին եւ բոլոր պաշտոնյաները, այդ համատարած լակոտները, որ տարբեր պաշտոններին հիմա նստած են, այդ ամբողջի հետևանք են եւ արդյունք։ Մինչեւ մենք դա չհասկանանք, մենք չենք կարողանա ճիշտ շարժվենք։